Բարև ձեզ սիրելիներս, այժմ ուզում եմ տեսնեմ ինչ է սպասում կենտանակերպի բոլոր նշանների 2022 թվականի հունվարի 14-ին։ Ցույց է տալիս, որ սիրելիներս ինչ-որ մտադրություն կար գործողություններ կատարելու, նաև կապված ճանապարհի կարող է ինչ-որ մեկին սպասում եք կամ ինչ-որ տեղ դուք եք ուզում գնալ, բայց հնարավոր է այդ գործողությունները մի քիչ դատարի, ոչ թե չի լինի, ուղղակի ցույց է տալիս, որ ինչ-որ ժամանակահատված այդ գործողությունը ցկցկվելու է ու որոշ ժամանակ հետո է կատարվելու։ Հնարավոր է, կարող է ինչ-որ ճանապարհից մարդու եք սպասում կամ մարդու ուղարկած ինչ-որ գումարի եք սպասում կամ մարդ կար, որին պետք է ինչ-որ գումարային օգնություն ցույց տաք կամ ինչ-որ մեկից սպասում եք գումարային օգնություն, այդ գումարային օգնությունը նույնպես սիրելիներս ցույց է տալիս, որ ինչ-որ ժամանակահատվածով ցկցկվելու է, մի քիչ նեղվելու եք, բայց մի վախեցեք, դա կատարվելու է հետագայում այդ իրականանալու է այդ գործողությունները։ Խորհուրդ եմ տալիս 2022 թվականի հունվարի 14-ին այդ ժամանակավոր ընդհատումների վրա շատ ուշադրություն չդարձնեք, չնեղվեք, որպեսզի ձեր այդ նեղվածությունով չկաչացնեք ձեր սիրելիների, ձեր հարազատների վրա։ Բացի դրանից հնարավոր է սիրելիներս ինչ-որ հեռու տեղից մարդ լինի, որի հետ ձեր անձնական հարաբերությունները պետք է կարգավորվի, ոչ թե այդ անձնավորությունը գտնվում է ձեր կողքին, այլ այդ անձնավորությունը կարող է ինչ-որ ինտերնետ կապի միջոցով լինի, բայց դեռ առայժմս չի կարող գալ, բայց այդ անձնավորության հետ այդ կապը հաստատվելու է, կամ ինտերնետ կապ է, կամ մարդը գտնվում է հեռու տեղ, բայց ձեր հարաբերությունները անձնական հարաբերությունների մեջ դրական տեղաշարժ է լինելու։ Ահա թե ինչ է սպասվում ձեզ սիրելիներս 2022 թվականի հունվարի 14-ին։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում 2022 թվականի հունվարի 15-ին կենտանակերպի բոլոր նշանների տակ ծնված մարդկանց, այսինքն ձեզ բոլորից սիրելիներս։ 2022 թվականի հունվարի 15-ին հնարավոր է անձնական հարաբերությունների պայմանագիր, այսինքն ամուսնություն, առաջարկություն, հարսանիք, ԶԱԳՍ, նաև հնարավոր է, որ մարդկանց տան մեջ բարեկի ծնունդ լինի, մեծ ձեռքբերում է հնարավոր լինի ձեր անձնական հարաբերությունների մեջ։ Գիտեք ինչ, ուրախանալու եք, ոնց որ սաղ աշխարհը, ամբողջ աշխարհը ձեռն է լինելու, դուք ցանկանալու եք ձեր այդ ուրախությունը բոլորի հետ կիսել։ Այդ ուրախությունը լինելու է ոչ միայն ձեր անձնական ոլորտում, նաև ուրախություն լինելու է սիրելիներս ձեր ֆինանսական ոլորտում։ Կարող է առաջարկություններ լինի ֆինանսական գործնական հարաբերություններ ստեղծելու, հնարավոր է սպասված ինչ-որ գործարք պետք է լիներ, ինչ-ինչ պատճառներով չէր կատարվել, գործարքը կարող է լինի, որովհետև ցույց է տալիս, որ մեծ ֆինանսական
հոսքի եւ ցայն եւ հենց անձամբ ֆինանսական հոսք է մտնելու ձեր կյանքի մեջ։ Սիրելիներ, խորհուրդ եմ տալիս այս իրավիճակը, այս ուրախությունը, նաև հնարավոր է այդ ֆինանսական հաջող իրավիճակի մասին ամեն մարդու չպատմեք, պահեք ձեր մեջ, որովհետև կարող է եւ այնպիսի անձնավորություններ լինեն, որոնք չուրախանան ձեր այս ուրախությանը եւ նեգատիվ էներգետիկայի որոշակի պորցիա չափաբաժին ստանաք։ Ինչքան հնարավոր է միայն կիսվեք այս ուրախությամբ, ինչ որ պետք է իմանաք ձեր մոտ հարազատների հետ։ Իսկ որ գտնում եք, որ իրենք մոտ չեն, իրենց մոտ մի կիսվեք, որովհետև իրենց նեգատիվ էներգետիկան կարող է բացական ազդեցություն ունենա ձեր վրա։ Հենց այստեղ է ասած, որ լռությունը ոսկի է, ինչքան փակ բերեք, այնքան լինելու է ամեն ինչը իօգուտ ձեզի։ Իսկ եթե սխալ մարդկանց հետ բացվեք, կարող է ձեր հաջողությունը իրենք ձեզանից խլել։ Հնարավոր է ֆինանսական հարաբերությունների մեջ կեղծազնվորություն մտնի, ուշադիր եղեք, լավ ուսումնասիրեք, որովհետև ցույց է տալիս ազնվորություն, որը չարն է կամենում։ Ճիշտ ընտրություն կատարեք ճիշտ մարդկանց հետ ձեր հարաբերությունները կարողացեք ստեղծել, որովհետև մարդ կա, որը կարող է իր գործողություններով, իր արարքներով ձեզ վնասի։ Ահա թե ինչ է սպասվում սիրելիներս ձեզ 2022 թվականի հունվարի 15-ին։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում 2022 թվականի հունվարի 16-ին բոլոր մարդկանց համար։ Սիրելիներս, հունվարի 16-ը նույնպես դրամական ֆինանսական հոսք է մտնելու, հնարավոր է, գիտեք ինչ, ոնց որ սկսեք քարը քարին դնել, կարող է, ոնց որ ասում են, մեկը երկուս է դառնալու, այսինքն փող պետք է ներդրեք, գումար պետք է ներդնեք, ոչ թե ուղղակի գումարը պետք է ծախսվի գնա ինչ-որ մի բան պետք է ձեռք բերեք, այլ ներդրում պետք է կատարվի, որ հետագայում ձեր այդ ներդրումը աճելու է, ավելի է ճյուղավորվելու, բազմանալու, բազմապատկվելու է։ Նաև հնարավոր է ինչ-որ գործնական գործը աշխատանքային հարաբերություններ լինի, ճիշտ է մեծ ինչ-որ գործարք չէ, փոքր գործարք է, բայց այդ գործարքը նույնպես կընկվելու է հաջողությամբ։ Այն մարդիկ, ովքեր որ մտածում էին հերու տեղի մարդու հետ կապված, մտածում էին ճանապարհի հետ կապված, ոնց որ խոչընդոտներ առաջած է, այդ խոչընդոտները դուրս է գալիս եւ ում որ սպասում էին դա գալու է, սիրելիներս, կամ իրենք որ ուզում էին գնային ինչ-ինչ պատճառներով իրենց ճանապարհը ոնց որ դատարել էր, իրենց ճանապարհը շարունակվելու է։ Բացի դրանից հնարավոր է ցույց է տալիս, որ մարդը հունվարի 16-ին ոնց որ ամեն ղեկավարություն, թե իր տան մեջ, թե իր անձնականի մեջ, թե իր գործնական հարաբերությունների մեջ, սանձերը ղեկավարությունը, կառավարությունը վերցնելու է իր ձեռը եւ ինքնըստինքյան ինքը ավելի ճիշտ է կառավարելու եւ ճիշտ որոշումներ է կատարելու։ 2022 թվականի հունվարի 16-ին այս ֆինանսական գործարքների, ձեր ճիշտ կատարած գործողությունների պատճառով ձեր գործնական հարաբերությունները բազմապատկվելու են, լավ ոնց որ պարարտ հողի վրա են ընկնելու եւ իրենք ճյուղևորվելու են, սերմ են տալու։ Ահա սիրելիներս, ինչ է սպասվում ձեզ 2022 թվականի հունվարի 16-ին, շատ լավ ժամանակահատված է, այսքանը սիրելիներս։
Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդիական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում եւ ակտիվացնում։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարող այցելել, կարող եք դիմել նաև օնլայն, տեսազանգի միջոցով նույնպես աշխատում եմ։ Այս բոլոր ուղիղետերներս գրանցվում են իմ յութուբյան ալիքներում։ Հաջողություն սիրելիներս, տեսություն։ Это экскаваторы